Պողոսն ու Բարնաբասը ընտրություն են կատարում ոչ թե վախից դրթված, այլ իշահ ավետարանի։ Գուցե հարցնեք, լավ, հասկացանք, որ վախից դրթված չէր, բայց ինչպես իմացանք, որ իշահ ավետարանի է եղել։ Ուշադրություն, որպեսզի մեկի մտքով չանցնի, որ նրանք փախչեցին վախից կամ ծառայությունից, նայեք 7-րդ համարին։ Ինչ էին անում նրանք։ Եվ այնտեղ ավետարանում էին։ Նրանք տեղեկացվելով փախան Լիկայոնացների Լյուստրա եւ Դերբե քաղաքները, շրջակա գավառը եւ այնտեղ շարունակեցին ավետարանել։ Ահա թե ինչով էին զբաղված նրանք փախուստից հետո։ Նրանք հեռանալով Իկոնիոյից ապաստան չէին փնտրում, չէին կերպարանափոխվում, պլաստիկ վիրահատություններ չէին անում, որ ես չճանաչեն ոչ մի կերպով, չբռնեն, չսպանեն, նրանք ավետարանում էին։ Սա ինչ է ցույց տալիս, չափազանց ուշադիր։ Նրանք թողեցին ծառայության վայրը, բայց ոչ ծառայությունը։ Նրանք թողեցին վայրը ծառայության, բայց չթողեցին ծառայությունը, որի մեջ կանչվել էին։ Աստուն ծառայելը չի սահմանափակվում որևէ քաղաքով, որևէ շինությամբ կամ եկեղեցաշենքով։ Աստուն ծառայելը նշանակում է ծառայել մարդկանց։ Ավելին, ըստ Գործք 1:8-ի նշանակում է հենց տարածքներ հաղթահարել եւ գնալ հասնել մինչեւ աշխարհի ծայրերը։ Մեր օրերում այս թեմայի վերաբերյալ է լուրջ խնդիր կա։ Երբ անձը ինչ-ինչ պատճառներով լքում է ծառայության վայրը, բայց ոչ ծառայությունը, նրան պիտակավորում են որպես ծառայությունը լքող։ Բայց այդ մարդը ծառայությունը չի լքում, ծառայության վայրն է փոխում։ Դրանք շատ տարբեր հասկացություններ են։ Եթե անձը չի թողնում ծառայությունը, այլ փոխում է ծառայության վայրը, դա նորմալ է, առավել ևս երբ անձը առաջնորդվում է Սուրբ Հոգով։ Հիշեք նախորդ գլուխը, երբ Սուրբ Հոգու կողմից ուղարկված Պողոսն ու Բարնաբասը իջան Սելևկիա։ Գրված է, որ Հովհանես Մարկոսն էլ նրանց հետ էր, բայց թողեց եւ վերադարձավ Երուսաղեմ։ Եվ նրա մասին եղած բոլոր վկայությունները բացասական էին։ Դա ավելի նման էր նրան, որ Հովհանեսը թողել էր ոչ թե ծառայության վայրը, այլ ծառայությունը։ Դրա համար էլ Պողոսը 15-րդ գլխում կտեսնեք, չի ուզում վերցնել Հովհանես Մարկոսին, թեպետ հետո հաշտվում են, վերականգնվում է հարաբերությունները։ Չի ուզում, որովհետև ծառայությունն էր թողել, ոչ թե ծառայության վայրը։ Ահա թե ինչ հիմքեր ուներ այս փախուստը, այս ընտրությունը, որը մակերեսային նայվածքով կդիտվի փախուստ վախից, բայց իրականում այն խոհեմություն է, Աստծո կամքը իրականացնելու համար է։ Այնպես որ երբ կլքեք որևէ տարածք, եկեղեցի, վտանգավոր վայր, Աստծո կամքը կատարելու համար, մեխը սա է, Աստծո կամքը կատարելու համար, իմացեք, որ այն Աստծո կողմից ընկալվում է ոչ թե վախկոտություն, այլ իմաստություն։ Այստեղ կարևորը փախուստի նպատակն է, որ ճիշտ լինի։ Նրանք փախան ավետարանելու համար, նրանք իրենց կյանքը չկարևորեցին, նրանք ընտրություն կատարեցին ավետարանի շահերի օգտին, նրանց ընտրության հիմքը այդ էր։ Իսկ թե ինչպես կմեկնաբանեն մյուսները այդ քայլը, դա 3-րդային եւ 5-րդային է։ Մենք պատասխանատու ենք Աստծո առաջ եւ չպետք է տրվենք մարդկանց մանիպուլացիաներին, երբ Աստծո կամքը կատարելու ճանապարհին համոզում են հետ կանգնել եւ մնալ գերի մարդուն, ոչ թե ծառայել Աստծուն։ Ուշադրություն, նրանք ընտրեցին այն տարբերակը, որը նպաստելու էր ավետարանի տարածմանը, եւ ճիշտը դա էր։ Ինչպես ճիշտը ընտրել։ Ընտրիր այն, որը որ շահ է բերում ավետարանին, դա է ճիշտը։ Հարց, ընտրությունները ինչից են դրթված։ Սեփական շահերից, սեփական վախերից, սեփական կյանքը փրկելու փորձից։ Հիշենք, Հիսուսն ասաց, ով փորձի իր կյանքը փրկել, կկորցնի այն, բայց ով կորցնի իմ եւ ավետարանի համար, կգտնի այն կամ կպահի այն։ Այսպիսի արդյունքը հիմք ուներ։ Նման իմաստուն ընտրությունը կյանքի վտանգների եւ փորձությունների մեջ, ուշադրություն, հատուկ են նրանց, ովքեր լցվում են Աստծո կամքի գիտությամբ։ Հիմքը դա է։ Երբեք ու երբեք չհավատակ, որ Աստված ձեզ միստիկական կերպերով իր խոսքից անկախ առաջնորդելու է կյանքի փոթորիկների մեջ։ Դա Աստվածաշնչյան ճանապարհ չէ։ Հոգու առաջնորդությունը հիմնված է խոսքի գիտության եւ խոսքի օգտագործման վրա։ Ահա արդյունք ճիշտ ընտրություն վտանգներում։
Հիշեք, բարդ ընտրությունների մեջ ճիշտը այն տարբերակն է, որը համապատասխանում է Աստծո կամքին։ Աստծո ծրագիրն իրականացնելու համար վտանգից փախչելը ոչ թե վախկոտություն է, այլ իմաստություն։ Վախկոտություն չի համարվում, երբ վտանգից փախչելու նպատակը Աստծո կամքը կատարելն է։ Դուք մտածեք միայն սրա մասին։ Իմ որոշման ու ընտրության մեջ որը պետք է ընտրեմ, որը նպաստելու է ավետարանին։ Գուցե տեղկա պետք է լռելով նպաստես, տեղկա խոսելով, տեղկա փախչելով, տեղկա մնալով, բայց քո բոլոր ընտրությունների հիմքը պետք է լինի, որը շահ կբերի ավետարանին։ Հիշեք, Պողոսն ու Բարնաբասը փախչեցին ծառայության վայրից, բայց ոչ ծառայությունից։ Նրանք ընտրեցին այն տարբերակը, որը օգուտ բերեց ավետարանին։ Եվ մեր կյանքի ու որոշումների մեջ ամենակարևոր հարցը հետևյալն է. ինչպես օգուտ բերել ավետարանի տարածմանը։ Սա է։ Մեր կյանքերը մեր մասին չեն։ Մենք մեր համար չենք ապրում, այլ նա մեռավ մեզ գնեց, որ այլևս իր համար ապրենք։ Դա նշանակում է, որ դու մի բան որոշելիս պետք է հարց տաս. ինչից է դրդված իմ որոշումը։ Եթե դա սեփական շահերից, վախերից, սեփական հարմարավետությունների համար է, միակ ընկալիր, որ Աստված պետք է ծափահարի քեզ։ Դա ոչ մի կերպով չի նպաստում ավետարանին։ Դու խնդրում ես, չունես, որտեվ չար կերպով ես խնդրում, որ սեփական ցանկությունների համար իրականացնես։ Ոչ մի կերպով այն չի նպաստում Աստծո ավետարանին։ Այս հարցը հիշեք ամենաշատը։ Ինչպես օգուտ բերել ավետարանի տարածմանը։ Ընտրությունների մեջ սա է կարևոր հարց։ Եթե մահով ավելի օգուտ կլինի, ապա մահով։ Եթե ապրելով, ուրեմն ապրելով, դրա համար Պողոսն ասում է, «Ել չեմ կողնորոշում, ապրեմ թե մեռնեմ, երկուսն էլ ճիշտ է»։ Մնամ ձեզ օգուտ, գնամ Տիրոջս հետ եմ լինելու։ Իմ ապրելը Քրիստոսը, մեռնելը շահ։ Ահա այստեղ էր հասա իր ընտրությունների հիմքը այս էր։ Ինչը օգուտ կբերի ավետարանին, դա ճիշտն է։ Երբ ավետարան չի համար նպատակը իր կյանքն ու հարմարավետությունն է, նա հարմար չէ ավետարանից լինելու համար։ Դա վախկոտություն է։ Եթե մարդն ապրում է ավետարանի տարածման ու շահերի համար, եթե նրա քայլերն արվում են ավետարանի տարածման համար, դա իմաստություն է, ոչ թե վախկոտություն։ Եվ գլխավոր հարցը ոչ թե այն է ապրել թե մեռնել, այլ դա օգուտ է ավետարանին թե ոչ։ Ահա թե ինչու փախան։ Փախան, որովհետև գիտեին Աստծո կամքը, Աստծո ծրագիրը։ Փախան, որովհետև տեսան, որ այլևս այդտեղ անելիք չունեին եւ Տերուն պետք է դարձի բերեր, դարձի բերեց։ Եվ փախան, որովհետև իրենց կյանքերը պետք էր դեռևս ավետարանը փոխանցելու համար։ Ահա ինչպես ընտրել ճիշտը դժվարությունների ու փորձությունների մեջ։ Ընտրիր ելքեր ավետարանի շահերի օգտին։ Իմանալով այն, որ Աստծո կամքի կատարումը միշտ լավագույնն է քեզ համար, փորձություններում ընտրիր այն ելքը, որը նպաստում է ավետարանին ինչ-որ կերպով։ Գուցե մնալով, գուցե լռելով, գուցե մի իրավիճակում տեսնելով, գուցե ներելով, գուցե անելով կամ չանելով, ընտրիր այն ելքը, որը օգուտ կբերի ավետարանին, լինի դա ապրելով, թե մեռնելով։ Եվ իշիր գլխավոր հարցը, ոչ թե այն է ապրել, թե մեռնել, այլ օգուտ է այն ավետարանին, թե ոչ։